Նկատելի է, որ բացի Հայաստանի գլխավոր դատախազից, նաև այստեղ ներկա չի դատախազի նախկին տեղակալը, հիմիկվա մարդու իրավունքների պաշտպանը։ Այս հարցերում բնականաբար որպես անկախ մարմին մարդու իրավունքների պաշտպանը ամենաշահագրգռվածը պետք է լինի, որ այս քանակությամբ քաղբանտարկյալներ, քաղհալածյալներ ու ապօրինություններ չլինեն։ Թեև սահմանադրությամբ ու մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքով սահմանվում է, որ մարդու իրավունքների պաշտպանը անկախ գործիչ է, սակայն եկեք մի հատ փորձենք տեսնել արդյոք անկախ է թե ոչ ու լուծումներ գտնենք, որպեսզի իսկապես անկախ դառնա, եթե անկախ չի։ Ինչպես է ընտրվում մարդու իրավունքների պաշտպանը։ Համապատասխան հանձնաժողովը, որը մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովն է, ներկայացնում է թեկնածու, այդ հանձնաժողովում 5 հոգին մեծամասնությունը իշխող կուսակցությունից են։ Եվ այդ թեկնածուն առաջադրելուց հետո բերում են ազգային ժողով։ Ազգային ժողովը падգամավորների առնվազն 3/5-ով կարող է ընտրել մարդու իրավունքների պաշտպանին։ Այսինքն 65 հոգի միայն իշխող կուսակցությունից 71 падգամավորի պարագայում կարող է ընտրել մարդու իրավունքների պաշտպանին։ Այսինքն սա եղավ իշխանության ներկայացուցիչ, ոչ թե անկախ գործիչ։ Դրա պատճառով է, որ մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, որը հենց նախատեսված է այս կամայականությունների, այդ իշխանության, այդ գեր աճը զսպելու հետ կապված, այս օրերին, այս 7 տարիների ընթացքում ոչ թե իրավունքի կողմից է, այլ իշխանության ներկայացուցիչի։ Ինչ կարելի է անել այս պարագայում։ Նախ, հանձնաժողովը, որը որ ընդունում է, առաջարկում է թեկնածությունը, ինքը պետք է լինի հավասար։ Ընդդիմության եւ իշխանության ներկայացուցիչների քանակը մարդկանց պետք է լինի հավասար։ Եվ ընդդիմությունը պետք է ունենա վետոյի իրավունք, որովհետեւ այս մարմինը ավելի կապված է ընդդիմության հետ, թեև ընդդիմության ներկայացուցիչ չէ, բայց քանի որ ինքը զսպում է իշխանությանը, բնականաբար պետք է այդ ձևով լինի եւ բնականաբար պետք է նաեւ այդ ընտրության 3/5-ը մեծացնել լինի, ասենք, կամ 4/5-ով կամ 70%-ով, որպեսզի ավելի բարձր շեմ լինի, հա, ընտրվելու համար։ Ինչպես նաև պետք է այդ 25 տարեկան անձը կարա 25 տարեկանից կան մարդու իրավունքների պաշտպան լինել, սա պետք է մեծացնել, որովհետև 25 տարեկան դեռ նոր ավարտած, լավ կլինի մի քիչ ավելի լուրջ վերաբերվենք այդ ինստիտուտին։ Սա այս մարդու իրավունքների պաշտպանի հարցը, եւ ես առաջարկում եմ նաեւ հայտարարության մեջ ներառել մարդու իրավունքների պաշտպանի գործունեության առնչվող պահանջ, հա, որպեսզի շատ ավելի իրերը իրենց անունով կոչի, իհարկե ողջունելի է, որ մարդու իրավունքների պաշտպանը արդեն սկսել է մտահոգվել, որ կալանքը որպես խափանման միջոց պատժի նպատակով են իրականացնում, բայց մտահոգվելը քիչ է, պետք է նաև դատապարտել եւ Լիդիա Մանթաշյանի պարագայում ես կարդացի հայտարարությունը, իրերը կոչել իրենց անուններով եւ ոչ թե զուտ Լիդիայի տեսակետը արտահայտվի հայտարարության մեջ, այլ մարդու իրավունքների պաշտպանի տեսակետը, որ նա այո քաղբանտարկյալ է։ Ինչ վերաբերում է թե ինչի մենք ունենք այսքան քաղբանտարկյալ, փորձեմ հասցնել ասել, օգոստոսի 8-ի Վաշինգտոնում նախաստորագրված թղթով արդեն բացահայտվեց 8-րդ կետով, որ դրանից առաջ եւ դրանից հետո բոլոր նրանք, ովքեր ըստ Ադրբեջանի ծայրահեղականներ են Հայաստանում, իսկ ծայրահեղականները նրանք են, ովքեր հայերի իրավունքների պաշտպանությամբ են զբաղվում, Արցախում հայկական հետքի բնաջնջման դեմ են պայքարում եւ արցախցիների վերադարձի իրավունքն են անընդհատ բարձրաձայնում, նրանք այդ ծայրահեղականներն են եւ եթե այս ուղղությամբ շարունակվի գնալ, մենք ոչ թե ունենում ենք անընդհատ քաղբանտարկյալներ, այլ այս մարդիկ գերիներ են, ինչպես պատերազմի պարագայում, այնպես էլ այս պարագայում խաղաղության գերիներ են։